Փորձել է որքան հնարավոր է նստեմացնել, քանդել նրա ստեղծածը։ Նիկոլը փիարվեց Ռոբերտ Քոչյանի նախաձեռնած ու կառուցած գազամուղի վրա։ Մինչ հիմա դեռ գտնվում են հիմարներ, որ այդ հիմարությունները կրկնում են։ Էլ չասեմ, թե քանի հատ քպական դեպուտատ ընտեղ տանտեր դարձավ։ Ամենաակտիվը, որ անում են, անխնա ու անկապ խոսելու։ Ողջույն։ Հայտնի է, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը թե նախկինում, թե հիմա որքան ուժ ունի փորձել է սևացնել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի արածները։ Հակասահմանադրական կամ շինծուքր գործերով, ֆեյքերով, սուտ ելույթներով, պատվիրովի հոդվածներով։ Փորձել է որքան հնարավոր է նսեմացնել, քանդել նրա ստեղծածը, պետության հիմքը հանդիսացող ինստիտուտները։ Միաժամանակ որքան հնարավոր է օգտվել է մինչ իր իշխանությունը ստեղծվածից։ Այսօր մի գրառումով անդրադարձա դրանցից ընդամենը մեկ օրինակին։ Առիթը կար, բայց մտաբերեցի, որ օրինակները այնքան շատ են, որ գոնե մի քանիսին արժե անդրադառնամ այստեղ։ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 1-ին մի քանի ժամով գնաց Իրանի Իսլամական Հանրապետություն։ Հետո հայտարարեց, որ այցի ամբողջ իմաստը եղել է մեկ բան. Հայաստանի եւ Իրանի միջև գազային համաձայնագրի թարմացումը։ Ոչ մի նոր բան չի կառուցվել, չի բացվել։ Ընդամենը նախկին եղած պայմանագիրը թարմացվել է։ Նոր բան չեն են մտածել։ Գնացել են, թարմացրել են 2006 թվականի պայմանագիրը, եկել ասում են աննախադեպ, դրական, ջեր։ Նախկինից իրենց հասած փաստաթղթի թարմացումը սրանք այնքան քարոզեցին, այնքան փիառեցին, որ հայ-իրանական գազամուղը կառուցելու ժամանակ այն ժամանակվա իշխանությունը այդքան չէր փիառվել։ Բայց ուշագրավը գիտեք որն է։ Նիկոլը փիառվեց Ռոբերտ Քոչյանի նախաձեռնած ու կառուցած գազամուղի վրա։ Մինչև Նիկոլենք ժամանակին հայտարարություններ էին տարածում, թե հեսա Քոչարյանը մեղրին հանձնում է, Ռոբերտ Քոչյանը տարածաշրջանային մեծ նախագիծ էր իրականացնում մեղրիում՝ Իրան-Հայաստան գազամուղներ կառուցում։ 2007 թվականի մարտի 15-ին Ռոբերտ Քոչյանը եւ Մահմուդ Ահմադինեժատը կատարեցին Իրան-Հայաստան գազամուղի բացման արարողությունը, որի ընթացքում նաև ստորագրվեցին Արաքս գետի վրա հիդրոէլեկտրակայաններ կառուցելու եւ շահագործելու բնագավառում համագործակցության մասին միջպետական համաձայնագիր։ Մեղրի էր հանձնում, ասում էին, բայց այդ ընթացքում արդեն երկու երկրների միջև երրորդ բարձրավորդ գծի շինարարություններ ընթանում։ Պատկերացնում եք դրանց դեմքերը։ Բայց արի ու տես, որ մինչ հիմա դեռ գտնվում են հիմարներ, որ այդ հիմարությունները կրկնում են։ Բայց մի հատ հարցնեմ իշխանականներին, այդ որ գնում ու հանգիստ փիարվում եք, ինչը կարողանում քանդում եք, ինչը չեք կարողանում վերաթարմացնում եք ու փիարվում, բալավ, այդ ամենը օթից է ընկել։ Ինչ է կարծում, հեշտությամբ են արվել այդ տեսակ գործերը։ Ասեմ, ես որ լավ հիշում եմ, այն ժամանակ գերտերությունները համաձայն չէին, քանի որ Միացյալ Նահանգները պատժամիջոցների տակ էր պահում Իրանին եւ համարում էր, որ այդ գազամուղը հայ-ամերիկյան բարեկամական հարաբերությունների եւ նաեւ պատժամիջոցների խախտում է։ Իսկ Ռուսաստանը կհարցնեք, պատկերացրեք, Ռուսաստանը եւս դեմ էր, քանի որ դիտում էր իր գազամատակարարման համակարգերին մրցակից, բայց քանի որ ունեինք նորմալ իշխանություն, հարգանք վայելող բանակցողներ, որոնք հասկացրեցին, որ դուք ունեք ձեր շահերը պարզ է, իսկ սա մեր պետության կենսական շահերից է բխում եւ պարտադիր պետք է կառուցվի։ Գազամուղը կառուցվեց ընդամենը 1 տարում, 2006-ին սկսեցին, 2007-ի մարտին արդեն բացվեց։ Ուզում եմ հասկանալ, դուք ի՞նչ նոր բան եք արել, ի՞նչ նոր նախագիծ եք արել Իրանի հետ, կամ ընդհանրապես մի բան, որ արել եք։ Արդեն 4.5 տարի իշխանություն եք։ Քոչարյանը կառուցած չլիներ այդ գազամուղը, ընդհանրապես ձեր Իրան այցը իմաստ ունենալու էր։ Ուրիշ պարագայում սա չի ասի, որովհետև իշխանությունները հաջորդում են մեկը մյուսին, ու բնականաբար ամեն մեկը շարունակում է մյուսի կիսատ թողածը, բայց սրանք եկել են, քանդում են ու ասում են զրոից ենք սկսում, ի՞նչ նորմալ բան կա, պարզվում է նախկինում են արել։
Վերջերս մի քանի օրով փակեցին Երևանում Մարշալ Բաղրամյան փողոցան, Կասյան փողոցին կապող էստակադա։ Մի շաբաթ թարմացրեցին ու բացեցին, բայց դա առիթ դարձավ, որ Տիգրան Ավինյանը, որ անգամ ավերակների վրա գնում կանգնում ու ասուլիս է տալիս, թե ես քաղաքապետի թեկնածու եմ, գնա PR-վի։ Մի բանկակրաս կա քսեցին այդ էստակադայի վրա ու այդ ֆոնին Ավինյան Տիգրանը այնքան նկարվեց, որ թվում էր թե էստակադան ինքն է իր ձեռքով սարքել։ Բացեք արխիվները նայեք, դա կառուցելիս Քոչարյանը այդքան PR-վել է։ 15 տարի առաջ սարքել են, մի հատ կրասկա է քսել, կողքից նայես նկարներին կմտածես դարի շինարարություն է կարել։ Այսօր կառավարության նիստեր, Նիկոլը կես ժամ շարունակ փողոց առ փողոց թվարկում էր, թե որ գյուղի որ փողոցում են ասֆալտ փռել։ Արդեն հասնում էր բնակիչների անուններին, թե ում տան դեմն են ասֆալտ փռել։ Փողոց չեն կառուցել, ճանապարհ չեն կառուցել, եղած, օգտագործված մաշվածի վրա ասֆալտ են փռել ընդամենը, փող են աշխատել, ենթադրում եմ, բայց դրանով ներկայանում են ամենտեղ, տեսեք, ասֆալտ են քարել։ Նախկինում փողոցներ են կառուցվել, մայրուղիներ են կառուցվել, ոչ թե նորոգվել, որոնց մի մասը եկակու հանձնեցիք թշնամուն։ Ճանապարհաշինարարի հետ սկսել ենք Կոտայքի մարզից, Գեղարքունիքով անցել ենք Սելմի լեռնանցքով, Այոս ձորի ու Արարատի մարզերով եկել ենք Երևան։ Ճանապարհի հիմնական մասը Քոչարյանի ժամանակ կառուցվածն էր, ու ընդամենը մի քանի տեղ է, որի վրայով անցել եք, փռել եք կամ կարկատել եք։ 15 տարի հետո մի քանի տեղ կարկատել եք ընդամենը։ Գորիս կապան նորմալ ճանապարհը իմիջալոց էլի Քոչարյանի սարքած, հանձնեցիք թշնամուն, ասեցիք այլ ընտրանքային ճանապարհ եք սարքում, այնքան անորակ էր, որ 6 ամիս անց վերակառուցում եք, այդ է ձեր արածը։ Հիմա ով է թալանել, Քոչարյանը, որ 15 տարի առաջ սարքել այնպես, որ մինչև հիմա շահագործվում է, գալիս կրասկա եք քսում, թե դուք, որ ճամփեն սարքում եք, 6 ամիս անց քանդվում է։ Շեշտեմ, այն ժամանակ ինչ ստեղծվել է, անխնա, անբաղ, զամբաղ քննադատել եք։ Լինսի հիմնադրամի շինարարությանը քննադատել եք, արդեն որակի մասին էլ խոսեցի։ Գյումրիում սարքում էին անօթևաններին տներ, ասում էին Քրքորյանի փողերը կերան, բայց սնկի պես աճում էին տները։ Հիմա ասեք, քանի նման ծրագիր եք իրականացրել, գոնե մի հատ արել եք։ Դրամահավաք եք կազմակերպում, դրսի հայրն ասում են, ձեզ չենք վստահում, մենք կոնկրետ դպրոցի հիվանդանոցի կֆինանսավորենք։ Այս կառավարությունը 10 հատ նիստ ու խորհրդակցություն է արել Գյումրու աղետի գոտու թեմայով։ Մի անգամ ասել են, պետք է գույքագրենք մնացած մասը։ Հետո ասել են, կառավարությունը ոչինչ պարտք չէ։ Հետո ասել են, մարդիկ տները ծախում են Նիվային առնում, խփում են պատերին։ Հետո ասել եք, տները ծախում են, կազինո են խաղում, կրվում են։ Ամեն ինչ ասել եք, բայց մի հատուն չեք սարքել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը ելույթեր ունենում, երի նույն ֆեյքային դրամաբանությամբ, ասում է 2018 թվականին գալիս է իր Հայաստան, Զվարթնոց օդանավականում ինքնաթիռ չկար, այ մեր ժամանակ վերածնվում է եւ այլն։ Զվարթնոց օդանավականը, որ խղճուկ մի շենքից Քոչարյանը դարձրեց միջազգային չափանիշներին համապատասխան, ինչեր էիք ասում, տվեց կոնցեսիոն կառավարման, ասում էիք հանձնեց, կորացենք, հարավկովկասյան երկաթուղու վագոնների մեջ սելֆի եք անում, բայց որ տալիս էր էլի հավատարմագրման կառավարման, ինչու չէիք ասում, որ լավ է։ Սարալանջի մայրուղին կառուցելիս ձեզ ճղում էիք, թե մայրաքաղաքում խցանումներ են առաջանում, հյուսիսային պողոտան կառուցելիս ինչ ասես չասեցիք, իսկ հիմա ձեր հյուրերին միայն ընտեղ եք տանում, էլ չասեմ, թե քանի հատ ԿՊԱ-ական դեպուտատ ընտեղ տանտեր դարձավ, որովհետև քաղաքի ամենից լավ տեղն է։ Ամբողջ երկիրը գազիֆիկացվեց, փոխանակ ուրախանայիք, գրում էիք, բա գազի վարձը ով է տալու։ Մինչև հիմա մարդիկ օրտնում են, որ Քոչարյանի ժամանակ կառուցվեց Դավիթ Հաշենի կամուրջը ու հերավոր թաղամասը միացավ Կոմիտասին։ Փոխանակ շնորհակալություն հայտնելուն, Նիկոլ իր թերթեի ջրում ինչ գրի լավ է։ Ահա ժողովուրդ, Քոչարյանը բարձր կամուրջ է սարքել, որ ինքնասպան լինեք, իսկ հիմա գնում ներքը թարմացնում եք ու անխնա փիառվում եք։ Կարճ ասած, այս իշխանությունը եթե ունի մի թեթև ձեռք բերում, ուրեմն դրա տակ անպայման իրենցից առաջ նախկինում արվածն է։ Սրանք կառուցող չեն, սրանք միայն քանդելուց են լավ, փչացնելուց, վարկաբեկելուց, հանձնելուց ու հանձնվելուց։ Իսկ ամենաակտիվը, որ անում են, անխնա ու անկապ խոսելն է։ Ցավոք, իրենց դեռ լսողներ կան ու կան հիշողությունը կորցրած մարդիկ,
որ հավատում են։